Պարոն Հակոբյան, 100% համամասնական ընտրակարգը ենթադրում է կուսակցական ցուցակներ։ Արդյոք դա ապահովում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրվելու իրավունքը։ Ես հասկանում եմ, որ դա կապահովի 100% կուսակցական քաղաքացիների ընտրվելու իրավունքը։ Թե ինչպես կընտրեն կուսակցականները, ես չեմ անդրադառնում, պարոն Մարուկյան ասաց արդեն, բայց արդյոք այս համակարգը կապովի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրվելու իրավունքը, սա առաջինը, երկրորդը, ես չկարողացա ճիշտ կռահել, ես խնդրում եմ մեկ անգամ եւս բացատրեք ինձ, ընտրական հանձնաժողովները, որոնք այսօրվա օրենքով գործում են, դուք այս հանձնաժողովների փոխարեն, որոնք որ այսօր պատասխանատու են ընտրությունների համար, որոնք անցկացնում են ընտրությունները, որոնք բազմակուսակցական են եւ յուրաքանչյուր կուսակցություն ունի իր այսպես տեղը հատուկ այդ հանձնաժողովներում, դուք ի՞նչ եք առաջարկում, ընտրությունը ո՞ր մարմինը պետք է անի։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, իսկապես չկա բացարձակ, այսպես գնահատման չափանիշ, թե որն է լավ, համամասնական, թե մեծամասնական, եւ եթե այդ նույն Վենետիկի հանձնաժողովը որպես խորհրդատու մարմին, որը ունի հեղինակություն, միշտ ասում է, յուրաքանչյուր պետություն, ելնելով իր յուրահատկություններից, առանձնահատկություններից, ինքն է ընտրում, թե այդ պահին որ համակարգն է ավելի համարժեք իր պետության մենթալիտետին, ստեղծված իրավիճակին։ Կամ պետություններ բացարձակ ժողովրդավարական չափանիշների մեջ տեղավորվում, որտեղ միայն մեծամասնական է։ Այսինքն նրանց ընտրական մշակույթը, ընտրական այդ համակարգի մշակույթը այնպիսին է, որ նրանց մտքով չի ասում, որ ինչ-որ մեկը կարող է օգտագործի իր վարչական լծակները կամ փողը, այդ փողի քսակը, որպեսզի կերծի ընտրությունները, եւ մեծամասնական է, եւ իսկապես իմ կարծիքով դա լավագույն արտացոլումը կլինի։ Սա է։ Բայց հիմա այսօր, երբ մենք ասում ենք, առաջարկում ենք սա, նկատի ունենք այսօրվա մեր վիճակը, այն առումով, որ ես արդեն տվեցի գնահատական, թե ինչ է նշանակում ունենալ 33% բոնուս այդ մեծամասնական մանդատներով, եւ ինչ է նշանակում շահագրգռել փողատիրոջը օլիգարխին, որպեսզի ինքը մասնակցի ընտրությունների ընթացքին։ Դուք ճիշտ եք ասում, կա որոշակի իրավունքների խախտում։ Ի վերջո ենթադրենք դուք, որպես Հակոբ Հակոբյան, որ որևէ քուսակցության մեջ ընդգրկված չեք, բայց ուզում եք պատգամավոր դառնալ, ինչ անեք, եթե քուսակցական է համակարգը։ Գործնականում, եթե կան քաղաքական դեմքեր առանցին, բոլոր տեղերում կարող եմ նաև կամ որ նախագահի թեկնածուներ են առաջադրվում եւ ախտում են եւ այլն, միշտ այդ մարդիկ ուշադրության կենտրոնում են քուսակցությունների եւ նրանք հրավիրում են այդ համակարգը։ Ես գործնական հողի վրա եմ ուզում ձեզ դա բացատրել, իսկապես կամ հիմա, որ ասել բացարձակապես դա բավարարում է, ես այդ խոսքը չեմ ասի, բայց բոլոր դեպքերում այն վնասը, որ բերում է մեծամասնականը, եւ այն վնասը, որ կարող են առանցին անատներ, հիպոթետիկ եմ ես դա նայում, որ կարող են տուժել, դրանք 100-ի ձորի տարբերություն կա։ Բոլոր դեպքերում այսօր մենք մեծապես տուժում ենք մեծամասնական համակարգի արկայությունից։ Եվ գիտեք, պարոն Հակոբյան, քիչ առաջ ասացի, եթե իսկապես դուք գաք անուն առանուն թվարկեք, թե այս վերջին, ասենք, 10 տարիների ընթացքում մեծամասնականով ովքեր են եկել եւ իրենց ինտելեկտուալ կերպարով իշխան են հարստացրել մեր օրենսդրական գործունեությունը, մեկ երկու հոգու կարանք ասենք, օրինակ Էդմոն Մարությանին չեմ կարողանում ուրիշ բան ասել, բայց նաեւ թանգարանային նմուշներ են իրենք, ընդամենը ասում եք Կորյուն Նահապետյանի նամաձայն են, բայց այ որպեսզի նստեն ու ասենք, տեսեք, այսպես ունենք, լավ, արդեն շատ էր, սպասում։ Հիմա, տեսեք, եթե դուք իսկապես բերեք, այսպես թվարկեք, Սամվելին էլ եմ համաձայն, թվարկեք եւ ասեք, այս 100 պատգամավոր ենք ունեցել եւ մեր ինտելեկտուալ, օրենսդրական ինտելեկտուալ կարողություններով հարստացրել ենք մեր կենսագրությունը, մի անգամ իսկ ասեմ, ինչքան սխալ բան արեցի ես, բայց վստահ եմ չեք բերի դուք։ Սա առաջին հարկին, գիտեմ, ոչ ամբողջությամբ եք բավարարված, բայց բոլոր դեպքերում համեմատության մեջ տեսնում եմ, որ վնասը ավելի շատ է, քան այն, ինչի մասին դուք խոսեցիք։ Երկրորդ հարցի հետ կապված, գիտեք, նորմալ կայացած պետություններում կուսակցությունները գործում են ընտրությունների կազմակերպման հետ, դա տրվում է պետական գործառույթի, հիմնականում տրվում է ներքին գործերի կայացած վստահություն ներշնչող ներքին գործերին, եւ ինքը պատասխանատու է
Սա ակսիոմա է Եվրոպայի համար, եվրոպական արժեքներով առաջնորդվողների համար։ Վաղթեուշ մենք էլ, ինչքան էլ չգիտեմ, ինչ ասենք պետության մասին, վաղթեուշ մենք էլ ենք գալու այդ ստանդարտին։ Սա պետական գործառույթի իր պատասխանատվության սահմաններով։ Բայց որովհետև այսօր պետական կառույցները վստահություն չեն տալիս, դրա համար, այսպես իրավիճակից ելնելով է, որ համաձայնվում ենք կուսակցական հանձնաժողովներ ձևավորելու։ Ես որպես անձ, մի քիչ տեղյակ լինելով պետության, այսինքն սկզբունքներին պետության կառավարման ձևավորման, ես գտնում եմ, որ իսկապես պետական գործառույթը պետք է պետական կառույցներ իրականացնեն դա, բայց հավատացեք, որ այսօր շռալություն կլինի, որ իշխանությանը վստահել իրենք իրենցով կազմակերպեն ընտրությունները։ Այն ինչ որ կա, այսօր չի բավարարում։ Այո, թողելի բազմակուսակցական լինի, բայց այդ մոտեցումը որ կա, չի բավարարում, առավել ևս, երբ երաստիճանը դարձավ երկաստիճան և այլն։ Ավելի մանրամասը, եթե ներկայացնենք օրենքի նախագիծը կամ փոփոխությունները, ձեզ ավելի մանրամասը կասենք, քանի աստիճանով ենք պատկերացնում հանձնաժողովների ձևավորումը և հնարավորինս ինչ կարելի անել, որ այդ կեղծիքների ինստիտուտը հանենք ընտրական այդ պրոցեսից։ Պարոն Հակոբյան, դուք նշեցիք, որ պետական բյուջեի կուսակցությունների համար նախատեսված գումարները քիչ են և բավարարում են միայն վարձաշենքերի վարձակալության և պահպանման համար։ Արդյոք դա էր պատճառը, որ դուք արտահայտվեցիք պետական բյուջեին դեմ քվարկելու համար, թե էլի պատճառներ կային։ Պարզվում է, շատ ուշադիր եք լսել իմ ելույթը, շատ ուշադիր եք լսել, և իսկապես ես շատ կարևորեցի, որտեղ կուսակցություններին քիչ փող է հատկացում, դրա համար ես դեմ եմ քվարկում, շնորհակալություն ընկալման համար։